Միայնակ մայր, երկրորդ կարգի հաշվանդամ, ապրել եմ հյուսիսային պողոտայում լալայանց 30 տանը, ունեցել եմ 2 հարգանի բնակարան, 6 սենյակ, երկրորդ հարգում էր, որտեղ որ երեխաններիս հետ ես էի ապրում, 6 սենյակ ներքևում էր, որոնք պահեստ էին երեխաների համար. Ամեն ինչ ունեցել եմ, գարաժով, հողով, տնով, ամեն ինչով. Ես լալայանց 30 տունն եկել եմ, Ամիրյան փողոցից, որտեղ որ ես ծնվել մեծացել էի, տատիկիս հետ էի ապրում, քաղաքապետարանի միջոցով փոխանակում եմ արել, եկել եմ Լալայանց 30. Մի խոսքով ես բնիկ եմ, ստեղ ծնված ու մեծացած, ստեղ ապրած, իմ երեխեքը նմանապես, ունեմ 7 հատ երեխա, որից տղաներիցս ամենամեծը բանակագնացի ծառայելու, վերադարձելա փողոցումը հայտնվել, 2004 թվականին պետության կարիքների համար տունը գիշերով բլեցին երեխեքիս վրա, իմ ու իմ երեխեքի վրա անչափահաս։ Տունը ենթարկվեց գենոցիդի, թալանեցին, խլեցին տունս, հողս, ամեն ինչ խլեցին, պատիվս, թասիբս թողեցին փողոցում, տգլոր վիճակում, Շիրակ հյուրանոցում ապրել եմ 8-որ 10-որ, ինչ որ մեկը խղճաս տարավնդեց մերվակեսին անչափահաս երեխեքի հետ փողոցում էինք հայտնվել։ Դրանից հետո Ռաֆի Հովանեսյանը մի 2-3 տարի սկսեց օգնել, երբ որ տղաներս դառան չափահաս, սկսեց չօգնել, անչափահասներին նա օգնում։ Էլի շնորհակալ եմ Ռաֆի Հովանեսյանին, որ այդ պահին ձմերվակեսին, որ մեզ տգլոր փողոցում էինք հայտնվել, հագուստով օգնեց, սնունդով երեխեքին օգնեց, գրքերով էր օգնում, գրքերն էլ էին թալանել, դպրոցական գրքերն անգամ թալանվել էր, դրանց գումարը փակել է Ռաֆի Հովանեսյանը։ Այդ ժամանակ եղել է Ռոբերտ Քոչարյանը նախագահ, Սերժ Սարգսյանը վարչապետ, ու մնացած պաշտոնյաները միասին այդ գիշեր հյուսիսային պողոտայում սուկ վայնասուներ իրարանցում էր գենոցիդեր, ահավոր 10 մահ ենք տվել այդ գիշեր, ովքեր տնից դուրս չէին գալիս, սպանված փողոց էին շպրտվում, հետո կասեն թուրքը գենոցիդ արել, թուրքը գենոցիդ չի արնե, հայ իշխանությունն է հայերին գենոցիդ անում փողոցում թողնելով։ 2004 թվականին իմանում եմ, որ 2003 թվականին Առաջիացյանի դատարանով ինձ ու իմ երեխեքին տալիս են վարչական վտարում, հաշվի չեն առնում, որ ամենամեծ տղես բանակում ծառայում է, սահմանի վրա է։ Որտիս վերադառնում եմ բանակից, տեսնում եմ տունը չկա, հարազատները չկան, մի մեծ փոս է։ Ինֆակտը խփում է երեխոս, պատկերացնում եմ, որ բոմբ են գցել վրեքներս։ Այդ պահին բարի մարդիկ են լինում, հիվանդանոց են հասնում ու փրկում են երեխայից։ Բանակից եկած տղաս, ապրում է ինձ մեր հետ միասին, քուչեքը թափառականանք, կամ վարձով, կամ փողոցում, կամ վարձով, կամ փողոցում։ 2004 թվականից մինչ այսօր բողոքում եմ ու բողոքում, ենթարկվել եմ 1000 տիպի շանտաժների պետության կողմից, տվել ենք, փող ենք տվել, չես վեկալ է, փող չենք տվել, չես վեկալ է, դատարան ենք կանչել, չես եկել, բայց իսկ դատարան չենք կանչել, ես տեղյակ չեմ եղել դատից, դատարանի վճիռի մեջ գրված է, որ ինձ պատշաճ ձևով ծանուցել են դատական օրի նիստի մասին, ես չեմ ներկայացել։ Հաջորդ տողում գրված է, որ ես դատարանում պահանջել եմ 200,000 դոլար, տանս դիմաց, տանս դիմաց 200,000 դոլար, 2 հարգանի ասապնյակի համար շատ չնչին գումար էր, դատարան չեմ եղել ու դատարանից ոնց եմ պահանջել։ Ես առաջի հարց, երկրորդ հարցը, իմ շարժական գույքից թալանվել է ավելի շատ, քան 300,000 դոլարը, միայն շարժական գույքս, իսկ իմ 2 հարգանի տունս, որը 6 սենյականոց էր, 6 առաջինն էր, 6 երկրորդն էր, գարաժով, ամեն ինչով 1,500,000-ից ավել,
կարժենար ոչ թե 200,000 դոլար։ Այս երկրորդ հարց։ Երրորդ հարցը։ Ժառանգությունը դարձրին սեփականություն, սեփականությունը դարձրեցին օգտագործող, օգտագործողն էլ բոմժ եւ գաղթական։ Պաշտոնյան պաշտոնյայի ռակիրովկա են իրարանում, պաս են տալի ֆուտբոլի գնդակի պես իրար, պաշտոնները հետին եկողն ասում է, ես իրավասու չեմ այն հանցակը մաքրելու, որ նախկին պաշտոնյան է արել։ Եթե իրավասու չես, բայց իրավասու չես մաքրելու, իրավասու եղիր նախկին պաշտոնյային դատի տալու, կողոպու թալան գենոցիդի հարցով լուծելու։ Արդեն 11 տարի է քչեքը թափառական են։ Մեր նոր վարչապետը սկզբից ինձ խոստացավ Հովիկ Աբրահամյանը, որ քո գործ ամբողջական լուծվում է, քեզ կտանք ժամանակավոր կացարան, որտեղ չեմ կարում վարձտամ։ 3 անգամ Հովիկ Աբրահամյանն ինձ օգնել է, մի քանի կոպեկ տվել է, բայց դրանով չի կարող պահել այդ նաֆարը։ Ոնց անեմ։ Սկզբից ասեց, ամբողջական հարցը լուծում ենք, կարող ես չգալ, կկանչենք, կստանաս լրիվ, կվերադարձնենք։ Անցավ մի երկու ամիս, նորից միտինգ եմ անում, գալի ասում եմ ինչ եղավ, ասում եմ գնա մի հատ տեղ կա, հանդրակացարան, ժամանակավոր մի սենյակ տանք քեզ, որ մինչև տանդ հարցը լուծենք։ Ինձ ծաղրելով տանում են Կոյրայի ձոր հանդրակացարան 3-4 քառակուսի մետրանոց, մի սենյականոց կվարծիրային առաջարկում 8 հոգուս։ 8 հոգուն առաջարկեցին, դա ես հրաժարվեցի։ Եկա նորից իրա մոտ, Հովիկ Աբրահամյանի մոտ, նայում է արհամարական անցնում է, ոչ էլ կանգնում է, իմանա ինչ եղավ այդ ժամանակավոր կացարանի հարցը։ Դա ինձ պետք չի, ինձ պետք է, որ վերադարձնեն, նորից եմ կրկնում, ես պայքարել եմ, մինչև վերջ կպայքարեմ, կարող է եւ ընդդեղից ուղարկեն, դակումենտ չունեն երեխեքս, ասում եմ իմ տվեք մերժում ելքի թուղթ, երեխեքիս հետ գնամ, ընդդեղ որտեղ, որ իմ երեխեք հետ ընդունում են, ասում է չենք տալիս, ոչ մերժում են տալիս, ոչ բնակարանս են հետ տալիս, ոչ թալանվածս վեշերն են հետ տալի փոխհատուցումով, ոչ էլ 11 տարվա տուժս փոխհատուցումով, ոչ մի բան չեն տալի։